Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր ես ձեր հետ կխաղամ Roblox, ու խաղալու ենք Roblox-ում Squid Game։ Այս խաղը, որ շատերին շատ հայտնի է դառել, ամենահայտնի բաներից մեկն է, այս թվում է, կինոներից մեկն է հիմա Squid Game-ը։ Մեզ ինչ-որ բան է տալիս, որ բացենք, եկեք բացենք, մի քիչ ձայնը կամացնենք։ Հեսա 1000 կոպեկ, 10,000 թե 1000 կոպեկ վերցրին, չտեսա։ Գալիս ենք ստեղ, կանգնում ենք, ոնց որ։ Ու հեսա 3 վայրկյանից կսկսի մեր խաղը, մենք պետք է անցնենք։ Ստեղ խաղ էին ընտրում։ Սա առաջին անգամ եմ հələ որ էս հենց խաղը խաղում, բայց թե չէ այն անգամ հենց էլի Squid Game էր դուրս եկել, ես էլի խաղացել եմ։ Եկեք հələ սպասենք։ Ասում ա, ինչ էիր ուզում լինել, ես բնականաբար խաղացող եմ լինում։ Դոնատ չենք կարող անենք։ Հեսա քնից ելնում ենք ու պետք է էլի եթենք ընդ։ Մեգա կապիլկան ա էս իրանց, թե ոնց էր այդ կոչվում, ես չեմ իմանում։ Մեգա կապիլկան, ինչքան գիտեմ, Brawl Stars-ում ա։ Տեղ էլ ա նման ինչ-որ մի հատ բան։ Գալիս ենք, սպասում ենք ու գնացինք, վերջ, ես եմ ամենաառաջինը։ Անցանք, չենք էլ նկարվում։ Ա, պարտադիր էր նկարվելը։ Ես չեմ նկարվել։ Եկեք բարձրանանք, խառը լաբիրինթոսներ ոնց որ լինի։ Մտանք։ Ու դե բնականաբար հասա չէին կարա իրանք ուրիշ խաղ մտածեին, եթե չլիներ էս առաջինը, ժողովուրդ ջան։ 4 վայրկյանից սկսում ա։ Պետք է հասնենք մինչև վերջ, տենամ ես կհասնեմ, թե չէ։ Էս խաղի ձևերն ա բացատրում։ Ոնց որ, բայց էս ով չգիտի։ Դաժե հիմա էն ամենափոքր երեխեքն էլ գիտեն։ Եկեք կանգնենք։ Դզեց։ Կամերան չեմ կարա իրար տամ։ Ինչ է խփում, ես բան չեմ արել։ Սոր իրան գլուխները իրար են տալու, այդ հաշվում է։ Եկեք դանդաղ-դանդաղ գնանք առաջ, որտեվ ես չեմ ուզում։ Ինչ-որ մի հատ կնոպկա կողքից, սփինտ, եկեք արագություններ է տալի փաստորեն։ Հա, շուտ իմանայի, շուտ վանից կսխմեի։ Ես ամենավերջում եմ ոնց որ։ Բայց դե ոչինչ։ Կարևորը կգնանք։ Ես վախենում եմ, որովհետև կարամ ամեն վայրկյան մահանամ։ Օխ։ Քիչ ա մնացել, մեկը հələ 50 վայրկյան կա։ Եկ կանգնենք, լավ։ Վերջ մենք անցանք խաղը, ժողովուրդ ջան, հեսա մի 3-4 հոգի ա մնացել վերջում են։ Սա սպասենք, թե այն մյուսներն էլ անցնեն։ Ով ա նայել Squid Game 3-ը ու ինչ տպավորություններ ունեք, ժողովուրդ, գրեք կոմենտներում, տենամ ով ա ընդհանրապես ինչ մտածում էլ այդ Squid Game-ի մասին, երրորդի մանավանդ։ Ես նայել եմ ու շատ եմ նեղվել, ճիշտն ասած։ Վերջ մենք անցել ենք, բայց խի չի եթում։ Ա, պիտի սպասեմ երկար։ Всё, ահա, всё։ Հիմա ի՞նչ ա։ Ա, даже պոլին բան կա, հեսա իմ նկարը։ Արա, ով գիտես ինչ ա, ժողովուրդ, գրեք կոմենտներում, Մենք էդ մենք գոլսանենք մեր։ Մնա խաղը, թե չէ։ Ստոպ։ Ես ստոպ եմ ասում։ Ախ, դզեցարա։ Շատ լավ են սարքել հələ որ։ Հեսա որ մարդիկ մեռել են, իրանց մեռած փողերը գալիս է։ Գնացինք առաջ։ Էլի ես արդեն այս անգամ կնկարվեմ։ Նկարեք։ Ա, չի լինում նկարվել։ Այնտեղ այն պրոստ խելացի են էս բանով ելավ։ Քառակուսիներով։ Ասենք որ այն կողմը անցնենք, էդանք ինչ պետք է լինի։ Վախ արա, չէ, էլի չէ, ես չեմ սիրում։ Թողեք ես եմ այս կարուսելի վերևը սարքելու իմ բանը, պեչենին։ Ստե ես եմ սարքում պեչենիս։ Սաղ եկել են այս կարուսելի մոտ, եկեք մի հատ հարմար տեղ գտնենք, որ մարդ չլինի, այստեղ օրինակ։ Ախ, գիտենք, ինչ պետք է անենք։ Կլոր, կլոր ինձ տվեք։ Ինձ կլոր։ Կամ եռանկյուն։ Ո՞ւր է իմ պեչենին։ Դες կլորը։ Ես արագ եմ անում, բայց վախենում եմ։ Բերում ենք սենց, ժողովուրդ ջան։ Ես շատ-շատ եմ վախենում, չեմ տենում։ Օխ։ Սենց եկեք կամաց-կամաց անենք, որտեվ ես սա կմահանամ համարյա։ Դավայ պրծանք։ Վախ։ Սպանիկ։ Չէ։ Գրիմ թե չէ։ Ոնց որ վերջացրեցի ժողովուրդ, բայց ինձ շատ քիչ էր մնացել, հələ ես չէի էլ ընդհանուր պրծել։ Հələ եկեք գնանք խանգարենք խաղացողներին, ով էլ կա։ Էն մարդ չկա։ Էլի ենք բան անում, ժող ջան, այստեղ գալի ենք, հեսա էլի ասենք խաղը շարունակվի, թե ոչ։ Ես անցած անգամ նշել էի կարմիր, հələ եկեք նայենք տենանք քանի հոգի են, ով ինչ է ընտրում։ Ստոպ տվենք խաղը։ Լավ, մեկը անզոր է, բայց ես ստոպ կտամ։ Երեք հոգի ընդամենը ստոպ տվել։ Երեք կարմիր, հələ եկեք ճիշտ է, հələ եկեք դրանք տենանք ինչ է։ Լավ, եկեք դուրս գանք, հետո կնայենք։ Արա, մեգա կապիլկան չտեսա։ Է, տեսա ուր եմ գնացել։ Ստե բիտ այն մեզ տվել։ Խեք տփում։ Դեբիլ եք արա։ Խեք տփում։ Բիտան։ Ошибка։ 47 վայրկյան, եկեք մտնենք զուգարան, դել հո չեն գա։ Տփեն։ Լավ, որ էս ինչ են սարքել, ախպեր։ 24 վայրկյան հələ իրար են ստե մորթում։ Վերջ։ Էս այսքան մարդ մահացել է արդեն։ Եկեք գնանք։ Ինձ չեք խփում։ Ինձ չեք խփում, եղավ։ Ախ։ Խե խփում։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք հələ մի երկու վայրկյան այահան։ Всё, վերջացավ, բայց այնտեղ ինչ է հիմա։ Բիտանները մեր մոտից էլի վերցրեցին, ժողովուրդ, բայց չգիտեմ հիմա գնում ենք հաջորդ խաղային, թե ոնց։ Սա մարդիկ են եկել հավաքվել, բայց նորվա մեռած մարդկանց փողն է տալի ու արդեն всё, գնացինք։ Եկեք հələ մի հատ իմ համարը նայենք, տենանք ես որն եմ, 300 ոնց որ։ Եկեք կանգնեմ, նայեմ։ 378-ն եմ ես ոնց որ, ժողովուրդ։ Եթե տեսել եք այդ կերպարը Squid Game-ի մեջ, ես չեմ հիշում, որ տենց որ դեր խաղար 378-ը, ուղղակի թիվ է։ Օ, չէ, չէ, էսի մերը չի։ Օ, էսի բանն ա, որ պետք է քաշեն։ Դե բնականաբար ստե, սաղ ստե են։ Էսա դեից մի հոգի ա լինելու։ Հա, էն պարան քաշելն ա, ժողովուրդ։ Պարան քաշելն ա, էդ արդեն երկրորդում էր, չէ՞։ Սենց պետք է այս բաներին արագ-արագ կլիկներ անեմ։ Եկեք արագ-արագ սխմում ենք։ Բայց տանում ենք ընդհանրապես, թե չէ։ Ես որ արագ-արագ ինչքան ուժ ունեմ, սխմում եմ։ Եկեք երկու, երեք մատով։ Հեչ հարմար չի, ժող ջան, սխմել, բայց դե։ Արագ։ 14 վայրկյան մնաց ու մեզ քաշում են ոնց որ, ժողովուրդ, հա իրար են գալի արդեն։ Արագ քաշեք։ Կամ вообще խե եմ ես հենց ամենադեմը։ Ասենք որ ընկնելու եմ, ես եմ ընկնելու։ Հուհ, ոչ մեկ չընկավ։ Էդ լավ ա։ Չէ՞ որ ընկնեինք, մի քիչ վատ կլիներ։ Հիմա սպասում ենք իրանք էլ քաշեն, երևի, չէ, լավ չէ։ Էս շատ մարդկանցով չի, level 3, արդեն մենք երրորդ ուրվենում ենք, ժող։ Եկեք գանք մի հատ մեր որոշումը տանք, ես կլինեմ այս անգամ։ Արա, կարմիրներ շատ արեք, ախպեր։ Լավ, կապուտ, ես էլ կապուտ, եկեք լինենք։ Որտեւ կարմիրները, ասենք, շանս չկա, բայց ինձ չի թվում, որ եթե հիմա իրանք տենց անեին։ Հիմա մեգա կապիլկայում էլ փող չի ավելանում։ Չէ։ Մենք էլ լեցում ենք արդեն էլի խաղի։ Նրանք այս անգամ ինչ խաղ ա լինելու։ Օհ, եկեք սենց բարձրանանք հələ առաջին անգամ։ Լավ էլ հեշտ բարձրացանք։ Աստեից ստեր մի քիչ բան։ Լավ, հələ որ եկեք։ Էնա մի հատ տղային գնաց, բայց հետո կորավ իմ տեսադաշտից։ Էս ի՞նչ պետք է անենք։ Էս ի՞նչ խաղ ա, որ։ Չեմ հիշում սենց խաղ։ Հələ մտանք։ Վախ արա, էսի են առաջին եթերաշրջանում ա ոնց որ եղել, ես էլ առաջինը չեմ նայել։ Սա գրի կարդամ։ Ձենը։ Բա ի՞նչ պիտի անենք, ես ինչ խաղացել։ Հա, ի՞նչ պիտի անեմ։ Ставка 3։ Չգիտեմ ինչ եմ սխմում, ժողովուրդ, բայց սխմում եմ։ Հա, կռվեցի։ Հիմա էլի ստավկա ենք անում։ Եկեք դնենք երեք հատ, չորս հատ, լավ, եկեք դնենք։ Այս անգամ էսի։ Չգիտեմ, ժողովուրդ, ինչ ա։ Կռվա էլի։ Չէ, ոնց որ երևի։ Դե մեկին տփին։ Էս։ Ապեր օգնին, կրեմ էլի։ Ինքը ինձ կրում ա։ Եկեք հինգ հատ դնենք։ Հինգ հատ։ Սա կռվելու եմ։ Էսի։ Չկռվեմ էլի։ Կրեցի։ Ինչքանը ինքը դրել է 5 հատ, եկեք մենք էլ 5 հատ հələ որ դնենք։ 3 է ինքը ինձ ասում։ Օ։ Ես անցա այս խաղը։ Ուրա, անցա։ Անցա, ժողովուրդ, ինձ չեն տփե։ Օխ, արա, բայց սրա համար ես X կդնեմ, որ խաղը ստոպ տան։ Էս ինչ ա вообще։ X, X, միանշանակ X։ Ինչ են ինձ գրում չաթում։ Նայեք, ժողովուրդ, ինչքան բան են գրել չաթում։ Հեսա բերի։ Կախում ա даже չաթից մենակ։ Իմ հետ են։ Էդ ты как выжил։ Ես կմտնեմ իրանց մեջ, բայց ես X եմ ընտրեմ։ Այս անգամ քիչ փող ավելացավ, որտեվ քիչ մարդ էր մահացել, բայց եկա արդեն փող կան, դե։ Եկել է գնանք հաջորդ ուրվենին արդեն։ Արագացնենք, որովհետև քիչ մարդ է գնում, 3-4 հոգի, էլ մարդ չի գալի, ա չէ գալի են։ Բարձրանում ենք վերև։ Ես ընդ չեմ գնա հələ որ։ Ես կուզեմ երրորդից ինչ-որ բան լինի կամ երկրորդից, էսի երկրորդն է ինձ թվում է։ Ինձ թվում է երկրորդի են որ կլոր բան է կար, որ պետքա պարեին։ Ա, լավ արա։ Ախ, արա։ Всё, կռվանք, ժողովուրդ։ Էն ի՞նչ տեղ ա, էն որ այն մարդիկ նստում էին ու ստավկաներ էին անում։ Երկու, հետո դրանից ան։ Չասեք սենց մնալու է։ Հա մնալու ա, դե զեց։ Ով էր կայնավ։ Կայնեք։ Դե գնացեք թե։ Ես չեմ էթալու։ Ես որ չեմ էթալու։ Ես կգամ ստե ու հետ կեթամ։ Հետո կարամ եթամ։ Լավ, եկեք հետ չեթանք լվոր։ Արա չէ գնացել, սսաղովի կռվելու ենք։ Գրեք կոմենտներում որն է։ Լավ, ժող ջան, ես կթռնեմ, մեղք են։ Ա, մեռա։ Լավ, ախպեր։ Ես հիմա իրանց խաղը գոնե կարամ նայեմ, մհն։ Հիմա всё, կես ժամ ստե են իրանք մնալու։ Դեբիլ են։ Ա, էլի ընկան, ախպեր։ Вернуться в лобби։ Սպասենք, հələ տենանք հիմա ուր են գնալու։ Էս մեր Squid Game-ի խաղերից հետո։ Օխ, արա, բայց ես իրանց համար կռվա։ Արա, բայց իրանք ոչ մեկ չէր թռնում, ասի լավ, կայնի թռնեմ, մեղք են։ Լավ թռա։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը։ Սերիան երկար ա, 20 րոպե։ Ինձ թվում ա հերիք ա, ես էլ չեմ մտնի հաջորդ խաղ, չեմ մտա, բայց էլ չեմ նկարի, եթե կուզեք երկրորդ մաս անցնենք երկար, եթե կուզեք շատ երկար վիդեոներ, օրինակ 30 րոպե, գրեք կոմենտներում այդ մասին, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, այսօրվա համար այսքանը, ցտեսություն, հաջողություն։